անգամ մի փորձեք հաշվել։ Անհնար է, մեծաթիվ են ոստիկանները, մոտ 2000-ից 3000։ Ոստիկանական շրջափակման մեջ է հայտնվել Շահումյանի պուրակը, փակվել են արտաքին գործերի նախարարության շենք տանող բոլոր հնարավոր ճանապարհները, նախարարությունների շենքի վրա դիպուկահար է կանգնեցվել, որովհետև Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության շենք պետք է գա վարչապետ Փաշինյանը, իսկ նրան պատրաստվում են դիմավորել հայրենիքի փրկության շարժման անդամները։ Մոտ կես ժամ տևեց լրագրողների զբանակցությունը ոստիկանների հետ, որ անցնենք ոստիկանական պատից այն կողմ, բայց հայրենիքի փրկության շարժման անդամներին ներս չի կարելի։ Այսպես նա վախվորած է մանգալու երկրով, մարզերից բերվեցի հազարավոր ոստիկաններ, նայեք այդ թանկարժեք ավտոբուսների, հազարավոր ոստիկաններ։ Այն մարդը, ում թվում է, որ ինքը երկրի ղեկավարն է, ու ինքը Երևանով իր երկրի մայրաքաղաքով շրջելու համար այսքան ոստիկան պիտի մոբիլիզացնի, այդ մարդը հրաժարական չի տվել, այդ մարդը արդեն մահացել է որպես քաղաքական գործիչ, որպես հայ։ 12:30 պետք է Նիկոլ Փաշինյանը լիներ արտաքին քաղաքական գերատեսչությունում, բայց նրա ավտոշարասյունը այդպես էլ չերևաց։ Նա նախապես պլանավորված ժամից 1.5 ժամ շուտ էր եկել նախարարություն, այդպիսի տեղեկություն ստացավ հայրենիքի փրկության շարժումը։ Ծամոթի միջազգ է, հայտարարական միջազգը նրան ուղեկցելու է ամենուր, ամեն քայլի, ամեն րոպե, քանի դեռ նա չի հայտնվել բանտախցում։ Հայրենիքի փրկության շարժմանը ավելի ուշ տեղեկացրին նաև, որ Փաշինյանը նախարարության շենքից հեռացել է ոչ թե ծառայողական, այլ քաղաքացիական մեքենայով։ Ինչ որ մի քաղաքացիական պետհամարանիշներով մեքենայի բեռնախցիկում տեղավորվելով որպես ուսապարկ կամ չգիտեմ ինչ որ կարտոֆիլի պարկ հեռացել է։ Թեև ակցիայի մասնակիցները արտաքին գործերի նախարարության մոտ այդպես էլ չհանդիպեցին Փաշինյանին, բայց ակցիան այնուամենայնիվ հաջողված են համարում։ Արժեր մի քանի գործողություն այս տեսարանը, սա ուղղակի փաստում է, որ Նիկոլ Փաշինյանը չունի իշխանություն մեր երկրում, չունի ժողովրդի վստահությունը, վախենում է այդ մարդը, որ իրեն կգան, իր դեմքին կասեն, որ ինքը դավաճան է։ Այսօր կարող էր կայանալ նախագահի հրավիրած հանդիպումը, որին պետք է մասնակցեր նաև հայրենիքի փրկության շարժումը։ Պարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղարի խոսքով այն ձախողվեց նախագահի առաջարկած օրակարգի անհստակության պատճառով։ Այն օրակարգը, որը ներկայացված էր, ինքը հստակ չէր և իրականում շատ մշուշոտ էր, դե հավաքվեն, քննարկեն ստեղծված իրավիճակը և երկերը, հա, դուրս գալու, բայց կոնկրետ հստակ որ կետերի մասին է խոսքը գնում և ինչի մասին է խոսքը գնում, խոսք չկար։ Նախագահականի մեկնաբանությամբ հայրենիքի փրկության շարժման պայմաններով հանդիպման գնալը անիրագործելի է, այսինքն նախագահը առնվազն չի ընդունում բաց ուղիղ եթերում քննարկման նստելը։ Վայրը, օրակարգը և պայմանները հայրենիքի փրկության շարժումը առաջադրել են, հիմա որն է այստեղ անընդունելին, երևի թե պետք է նախագահը ինքը մեկնաբանի, որովհետև այն, ինչ արեց նախագահը ունի Գասպարյանի ապօրինի պաշտոնազրկման գործընթացում, երբ չդիմեց սահմանադրական դատարան, թեև սահմանադրական դատարանի նկատմամբ էլ անհրաժեշտ վստահություն չկա, բայց իրավասու Ացյանն է, Մարմինն է, նա դրանով ըստ էության թույլատրեց իր միջնորդ լինելու հանգամանքը։ Նախագահի հետ քննարկման է շտապում վարչապետ Փաշինյանը ոստիկանական շարքերի միջով։ Նախագահական շենքի հետնամասում Փաշինյանի ճանապարհը փակած քաղաքացիների ու ոստիկանների միջև լարվում է մթնոլորտը, հրմշտոց է սկսվում, քաղաքացիներից մի քանիսը վնասվածքներ են ստանում։ Իսկ Փաշինյանը մոտ 1 ժամ նախագահի հետ զրուցելուց հետո հեռանում է նույն ոստիկաններով եզրագծված ճանապարով։ Լիլիթ Սարգսյան, Մուշեղ Սիմոնյան, Հայլուր։